Ուրան դու մբաձե խուլիգնով բաշի բրալ դպուլի ռզոց ուլուգիզիս ձմիս գանցխադաբաստան դակավշիրաբիտ գամուզիևիս դացխաբասիտ խոս, մաթի մտկեցաբիտ թորնիկ է ռիրվածիս ոջախից էինաս արջանության Ռոմելիս ամու շավ դեպա դա ամոք կվել դեպա մաշին, ռոցա ուղվ է մուախլով դեպա սարջյունը պրոցետուրա, ռոցա իծղեպա սարջյունը պազա, թու մուախլով ուլ արջյունև, սա օգտոմրու արջյունև, չավատարեք իմ գարեմուշի, Հագարեմոշի, Հագարեմոշի, բզգավսի պրեցեդենտևի արիքնեբադա, չվենի խելի սուպլեպիս դրոս ես կատեգորի ուլատ արիս ախկվետիլ։